Շատ հարգելի Պավլիկին կասեի, Պավլիկ ջան, դա այն տեսակ մեղք ես վերցնում մեզ պահին, շատ լավ նպատակների, ազնիվ նպատակներից ելնելով, բայց այն մեղքը, որը աստված ոչ անի, որը ես տեսնում եմ կունենաս, չես ինքդ խաղաղ չես ապրելու քո հետ, ինքդ քեզ հետ, նամանավան ձագդ էլ հետ է, հետդ է, ես կխնդրեի, ես կաղաչեի, ես պատրաստ եմ ծնկի գալ տղաների առաջ, հարգել իրենց բոլոր գաղափարները, նվեր նպատակները ու ասել, որ թող չլինի էլ ես արունահեղությունը, ուրիշ ձև կթեք, ուրիշ բարեր կթեք, ուրիշ չգիտեմ։ Իշխանության զիջման եզրևորն է, հրաժարական են պահանջում Սեֆիլյանին, այլ քաղբանտարկյալներ ինչպես իրենք են ասում բաշխում։ Միանշանակ կլիներ զիջում բոլոր այդ քաղբանտարկյալներին ազատելը, միանշանակ, թե Ժիրայրին, թե Գևորգին, թե Շանթին, թե բոլոր նրանց, ում այդ պիտակը, այսինքն խռովարար կամ ինչ պիտակը տարել են, բանտն են դրել, այ այդ բերեց այս երևույթին, գրագետ, խելացի բանակցություն է պետք, գտնել այն բարապաշարը, այն միտքը, այն մեխը, որի առանցքի շուրջ կարող են խոսել այդ մարդկանց հետ և իրենք պատրաստ կլինեն խոսել, հասկանում եք, մենք չպտի մորանանք, ովքեր են ենտեղ, ենտեղ մահապարտներ։